64-ամյա Սիլվա Օսիպյանի համար արդեն մի քանի ամիս է, ինչ միակ կացարան է դարձել 80-ամյա Վանուշ Զաքարյանի տունը։ Ինչպես տիկին Սիլվան է ասում, 4 զավակները երես են թեքել իրենից և խզել բոլոր կապերը իր հետ, իսկ վերջինիս միակ հույսը այսօր փողոցում հանդիպած անծանոթն է, Վանուշը։ Սիլվայի առողջական վիճակի, Վանուշի տանն ապրելու պատճառների, զավակների անտարբերության, գերության մեջ հայտնվելու և գերությունից վերադառնալու մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Գերությունից գերություն, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու եք այս վիճակում, ինչու եք հիմա միայնակ անծանոթ մարդու տանն ապրում։ Ես մոլ գերիչունից եկել եմ Հայաստան, կինովական ինձ տեսել են դատախազություն, բան սա։ Ինչ է նշանակում գերություն, դուք երբ եք հայտնվել գերության մեջ և ինչպես։ 95 ամսին։ Որ հատվածում եք հայտնվել։ Կինովաբան։ Թածա շեն են ասում, բան նայել իմեր են, ոնց են ասում, ժամը, ժամի մոտ ես գնացի, որ գնամ բան արնեմ ազնագիր, մեկ էլ բան արի, տես աժողորսը շատ հավաքված, հայեր, թուրքեր, խարը, ու հայերին հավաքում են թուրքերը, զենքով, բանով, ու էր մեր հայերին, որ տես արդեն ես ուզմի ես էլ պախչ եմ, բայց ազնագիր բան սաղ ձերիս։ Մեկ են ինձ ընգար շրջապատման մեջ ըտեղ, թուրքերը շրջապատեցին, տես ասաղից անձնագին են վերցնում ստուգում, որը գրածը հայ, դուրջ է սկսում են ծեծել, այդ ժամանակ մերոնք սաղ պախել էին արդեն բան Ռուսաստան, որը ստես պանում են։ Ովքեր էին պախել, ձեր կենսաբանական Դուք ամուստացած չէիք այդ ժամանակ։ Բաժանված էի։ Երեխաներ։ Հա, ունեի երեխիքը։ Քանիսն էին։ Երեխեքնուն էր ժամանակ, որ ես գերի եմ ընգեր, ոչ մեկը չեն իմացե, որ ես գերի եմ։ Բրնեն են էր երեխիքիս իրանք պահել են, ընթացքում պախել են Հայաստան։ Եկեք ես ձեզ հարցեր տամ, որպեսզի ավելի հասկանալի լինի, հա։ Քանի երեխա եք ունեցել։ 4 Ով է վերցրել երեխաներին պահել ձեր գերության ժամանակ։ Գերության ժամանակ հետ երեխը կզգնացել են իմ արդի ամուսնումոտ։ Ամուսինը որտեղ է ապրել։ Ամուսինը չեմ իմացել է ժամանակ որտեղ ապրել։ Երբ որ դուք բաժանվել էի։ Հա, բաժանվել ու ցետո։ Ձեր ամուսինը որտեղ էր ապրում։ Եղեգնաձոր։ Այսինքն Հայաստանում էր։ Հա, արդեն Հայաստան։ Երեխաները քանի տարեկան էին։ Մեծ էին, այն մեծ աղջիկս 12-ը, 10-ը էր։ Դե հենց են, մեկն էլ 5 ու 4։ Որ տարիքում եք ունեցել առաջնեկին։ 18։ Եվ այդ երեխաները ինքնուրույն են հատել սահմանը եկել Հայաստան։ Չէ, մարդիս հետ։ Մենք բոլորովին կապես պապանձվել ենք, հաշվի առնելով, որ Ադրբեջանում հայերի դեմ սանձազերծված մարդկության դեմ հանցագործությունը և ցեղասպանական գործողությունները հնարավոր չէ հանգիստ լսել, և այն, ինչ պատմում է այսօր տիկինը, ես կարծում անգամ 30%-ն էլ չի լինի այն ամբողջ վայրագությունների, որոնք հայազգի այդ թվում երեխաների կանանց և ծերերի նկատմամբ կատարվել են և միայն կարող ենք պայքարել, որ դրանք մի օր գտնեն իրենց արդար հանգուցալուծումն ու իրավական գնահատական այն ու ամենայնիվ այդ ժամանակահատվածում պատանդների և զինգայինների փոխանակումը հիմնականում կատարվում էր կամ անհատական մակարդակով, այսինքն երբ մարդիկը գիտեին, դա բացարձակ ինքնագործունեություն էր, չնայած մենք այսօր դա ինքնակազմակերպվածություն ենք համարում, պայմանավորվում էին, թե ով ում ուներ որտեղ և փորձում էին անհատական մակարդակով այդ գործողությունը անել կամ հասարակական կազմակերպությունների մակարդակով և կամ իհարկե Կարմիր Խաչի միջոցով, որի մանդատը նա ունի մինչ օրս։ Ձեր դեպքում ինչպես ստացվեց, թուրքը ձեզ օգնեց, հա։ Այդ թուրքը, որ տեսավ, ես արդեն տեսա էլի, որ այդքան մարդ են սպանում, խնդրեցի, ասի, ախպեր ջան, կարող ամեզ էր սպանեք, մենք հայ չենք էլի միտամ, ասի, ես մաքուր հայ չեմ, մերս է հայ, հերս կա բարձինա, ասես կփորձեմ օգնեմ, ու մենակ ես չմի 50 հոգի փրկվեցինք տեղից, որը որ կեսը հայեր, կեսը ռուսեր, ու մեզ ազատականներ էին տվել թուղթ։
Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ես ուզում եմ լսել հենց այս կնոջը, նա ձեր ամուսնու երկրորդ կինն է, ով մեզ պատմեց, թե ինչ է տեղի ունեցել։ Իրան երեխեք իրան չեն ընդունում, որովհետև ինքը թողել է մի տարեկան, երկու տարեկան, մի տարեկան թողել քնածել։ Հենց է 35 տարի է ես այդ երեխեք պահում եմ։ Չի հայտնվել ոչ մի օրի, թող եր հայտնվեր մի երեխուն, ասել այ բալա եկել եմ, ես քեզ մոտ մնամ, դու քիզ պահեցեք, ես էլ ձեզ պահեմ։ Ինքը երեխեքից հրաժարվել, ասել ես չեմ պահում։ Ես ոչինչ չեմ հրաժարվել։ Ինքը ասկտել իր քեֆին քնածել, թող կամուսնանար մինի հետ, թող ես մինի հետ կապնվեր, ոչ թե իր համար իր հաճույքը որ պան զբաղվելա հիմա եկելա օպիտի պահի։ Ես աս աղջիկը թողելա մի տարեկան, ոչ մաներկյալի, ոչ խոսում է, թողել քնածը։ Այն որ աղջիկ դեր կկաղնի, որ իրան թողելա մի տարեկան, ես եմ են երեխոց կ*** չերը, չետը, ինչ պետք է վերցրե։ Ինքը դատարանով բաժանված, ինքը քնածլա 6 ամիս, իմ ամուսինը մենակ է 4 երեխան պահելա, նոր նա դետո, ես ամուսնացել։ Մենք ընդ էինք ամուսնացել, ընդ չենք եկել, գետաշենի։ Ամուսինը կնգանից դեցում 4 երեխան թողում եք, տեսնանք ինի։ 35 տարի եմ ես հայրատեսել, չմի մամուսին իշ 4 բառն ասում։ Ճիրանք դատարանով բաժանված, իրա մայրական իրավունքներից զրկացալ, նրա բարի։ Ինչ զրկը խափում։ Այո, բռնացրել են դատարանով էլ բաժանվել, ինքը հրաժարվել է իրա 4 երեխու։ Ամուսինն էլ ասել է, ես չեմ թողի իմ երեխեքը տանեն մանկատուն, տան ինչի՞ համար։ Ինքը բռնել է պահել, այն ժամանակ ինձ երեխա չունի։ Ես էլ ամուսնացել եմ 15 տարի ինձ երեխա չունել, եկել եմ այդ երեխեքը պահել։ Պահել եմ, մեծացրել եմ, հիմա իմ հարսերին տղեկ Նշվածի որքան մասի հետ եք համաձայն։ Նշում եիք, որ ինֆորմացիան սխալ է։ Կասեք, որ մասն էր ճիշտ, ինչքանն էր համապատասխանում իրականությանը։ Ինքը ոնց ասեմ, եկեն փախել, փակնվել, փակուն ապրել այդտեղ։ Այդ կռիմներից հետո ես գերի եմ ազատվել, չեմ իմացել որտեղ են ապրում։ Բայց ասացեք, դուք հանդիպել եք ձեր երեխաներին, նրանց արդեն տրամադրել էին ձեր դեմ։ Հետ կապ ունեմ, իմ աղջկանն է տղիս էլ։ Քանի՞ երբ եք հանդիպել այդ երեխաներին։ Այդ երեխաներին կռիմներից հետո էլի։ Նայեք, երբ որ դուք Կիրովա բադում կարծես թե ասեցի գերի ընկակ եւ այլն, հավանականությունը որ երեխաները կլինեին ձեզ հետ, կվերցնեին այդպես, անվնաս կտանեին Հայաստան ու ձեր ամուսինը կվերցներ, դա այդ պատմածի կոնտեքստում արժանավատ չէ, այսինքն ես կարծում եմ, որ երեխաները եղել են արդեն իսկ, տիկին Սիլվա, լսում եք։ Ես չեմ, իր ասածը չեմ վերլուծում, տիկին Սիլվա ջան, մի հատ կենտրոնացեք։ Կլսեք դուք ինչ է ասում։ Նայեք, դուք գերեվարվեցիք Կիրովա բադում, չէ՞։ Այդ ժամանակ, որպիսի ադրբեջանցիները վերցնեին 3 թե 4 երեխա ունեք, անվնաս հասցնեին Հայաստան, ձեր ամուսնուն ինձ համար արժանահավատ չի, առանց այս տիկնոջ խոսալու, այսինքն եղել այն, ինչ որ եղել է, դուք ինչի չեմ կարծում, որ պետք է եղել այն, ինչ որ եղել է ձեր կյանքում, բայց ինձ թվում է, երբ որ ձեր հետ այդ ցավալի դեպքերը եղան, արդեն իսկ երեխաները ամուսնու հետ էին Հայաստանում միգուցե։ Մերիքը իր հետ փախել են, եկել այստեղ Հայաստան։ Ես ուզում եմ այդ նույն 4 տարեկան աղջկան լսել հիմա, ով ավաղուց արդեն 4 տարեկան չէ։ Անուշ Մովսիսյանի մասին է խոսքը։ Նա մեզ հետ զրուցել է, ահա թե ինչպես նա նկարագրեց իր ու մոր հարաբերությունները։ Նայլա Դուրգոհինյան բերենք ստեղ, մի տարի ստեղ ապրեց, դրանից հետո էլ է հիվանդեր ստեղ էր, Ձմեռնա գնացինք, մի ամիս ամսուկես մեր տանն ապրեց։ Ընդունում ենք, ինչի չենք ընդունում, ինքը գնացել անտեղ, ասում է ես չեմ կարում երեխեքի ձենի վրա ազդում, գնացել անտեղ, ընդեղ ապրում է իր համար։ Ինքը ասեց իմ տանն եմ, իմ տան մեջ ապրում եմ ընդեղ։ Դե ունի իր համար կացարան են տրամադրել, կացարանի մեջ ապրում, ինքը ասեց կացարան են տրամադրել։ Դե միշտ Սիլվայի հետ կապը եղել է, ես որ արդեն քելքս կդրել ա, արդեն Սիլվայի հետ կապը սեղել ա, նա չի որ։ Սիլվան եկել ա միշտ Ռուսաստանից, ասենք Ռուսաստանը գնացել, տեղյակ են եղել, ինձ խոսել են, կապը ելել ա։ Դե հա, չեն ասում որ անտեսել ա, նա չի որ անտեսել ա, միշտ կապը եղել ա խոսալու տեսանկյունից։ Պապայից բաժանվելուց հետո ինքը իր կյանքը չի դասավորել։ Անապահով ընտանիք եմ, օրվա հաշ չունեմ ուտելու, բերեմ ո՞նց պահեմ այդ ձեր կնոջը, դեղա պետք այդ կնոջը, ես էլ ասում եմ ամբողջ օրը 1000 դրամ ինձ հացի փող եմ աշխատում, որ բերեմ իմ այդ աղջկա երեխու համար գոնե մի բան կարանամ անեմ, այդ աղջկա երեխուն էլ դեռ չեն կայնում, ես հնարավորություն չունեմ, եթե ինչ-որ հնարավորություն ունի, հա, էլ է բերեմ պահեմ իմ ծնողնա, ես չեմ հրաժարվում, վերջապես
ինձ ծնելա, վերջ էլ հիմա կյանքի դժբախտություններն է տենց ա դասավորվել։ Տիկին Սիլվա, ընթացքում ասում եմ բարոյական առումով, ձեր աղջիկը Տիկին Սիլվա հենց հիմա շատ մեծ բարձունքում է։ Ես գիտեմ, ես աղջիկ եմ։ Եվ իրոք կարծում եմ նաև շատ մեծահոգի քայլ կատարեց ձեզ այսպես ներկայացնելով։ Ինչպես եք ծանոթացել Սիլվայի հետ։ Պատահական։ Ո ինչպես եղավ դա։ Ինչ փողոցում այդեն զգացի անօգնական մարդ էր։ Ես Երևանցի եմ, գնացել եմ Կիրովական միսիոնականոց քվարտերա եմ առել, ապրում եմ մենակ։ Հետո իրան վերցեցի տարա իմ տուն, մի հատ առանցին կրավատ եմ առել, առանցին ինքա այդ կրավատի վրա վայելում ա անկողնոբանով։ Ապրում ենք սովորական մեր կենց հաղով, տակչերով, ամեն ինչով, բայց ինքը բողոք չունի։ Նախ թույլ տվեք ասել, որ 80 տարեկան տղամարդու համար դուք շատ երիտասարդ տեսք ունեք եւ ոչ միայն տեսք ունեք, այլ նաեւ հենց նույն երիտասարդ, այսպես ավյունով էլ զգում եմ ձեր ներկայությունը։ Հայկինը մեծ քես ասել, որ պատիտա գնացել է, մեկ ինչ-որ չոքներ։ Ես էլ ոքներ եմ տարել, եմ երկու ամիսալ լիարժեք պահում եմ։ Դուք ընտանիք չունեք։ Ունեմ։ Նրանք ձեզ հետ կապի մեջ չեն, պանվանը։ Չի դի կապի մեջ չեն, իրանք համար ապրում են։ Հա, բայց նրանց համար ընդունելի է, որ դուք կացարան եք տրամադրել մի կնոջ, գիտեք նրա պատմությունը, ձեզ պատմել է։ Չէ, այդքան ինձ չի երակրում դրանց միջքը, այս մարդը անօգնական է, պետք է այս մարդուն օգնեի։ Վարդուհի Օսիպյանը ձեր եղբոր աղջիկն է մեզ հետ զրույց ունեցել, տեսեք ինչ էր պատմում նա հորաքրոջ հետ հարաբերություններից։ Ինքը երբեք բնակարան չի լսել, ինքը որոշ ժամանակ առաջ, ինքը ավելի փախստական գաղթվելուց հետո գերի էլ ինքը ընկատվել էլ էտ պատերազմից հետո։ Հետո որոշ ժամանակ Ռուսաստանը գնացել, հետո բանի անձնագրի հետ խնդիր ունեցել, մեկն էլ Հայաստան, վերադարձի թղթով, եթե չեմ սխալվում, ու Հայաստանում էլ, որ չունի ոչ մշտական բնակության վայր, ոչ գրանցում, մեր հետ ինքը մշտական երբեք չի ապրել, ուրի բարեկամներ ունենք, որոնց տներում որեղբոր երեխաներ ունեմ, որոշ ժամանակ ինքը իրանք մոտ էր մնացել այդ։ Իմ մոտ, ես որ Հայաստանում եմ եղել, իմ մոտ էլ ինքը եկել մնացել Աբովյանում։ Սարիների մշտական աշխատանք ինքը չի ունեցել, շատ ձևերում ինքը վարձով ա բնակվել, ես փոքր շենչ երաշկի և այլ ախելու բիզնեսներ ա փորձել սկսի, որոնք որ իրան պատմելով ան արդյունք են ավարտվել։ Որքանով հնարավոր է ֆինանսապես ինքը շատ ֆեստիվանդացել է վերջում, դեղի համար ես վերջում եկել եմ Հայաստան, իրան չտեսա, ժամանակի խնդիր ունեի, դեղերը իր համար առել բերել, ֆինանսական օգնություն ժամանակ առ ժամանակ ցուցաբերում եմ, ոչ են ոչ ստաբիլնի, չի կարա գամնաստեղ առաջին անձնագրի վիզայի, հիմա Մոսկվայում էլ շատ դժվար է, չեմ կարա ես իրան բերեմ, ասենք էլ որ իմ մոտ բնապի, ես էլ ամուսնացել եմ։ Ես հիշեցի մի հատ ժողովրդական ասացվածք, որը երեթե հենց նման դեպքերի համար է նախատեսված եղել, որ մենք երեխաներին մեծացնում ենք, որպեսզի օրծերության նաև նրանք մի բաժակ ջուր տվող լինեն մեզ։ Երբևիցե չէի մտածել, որ թե ինչ դեպքում է դա կիրառվում, սա նաև դրա վառապացույցն է, բայց անկախ դրանից, տեսեք, մեզանից յուրաքանչյուրը մարդկայինությունից դրդված առաջին, իսկ պետությունը իր պարտավորություններից պետք է օգնական լինի կատարելով իր պարտականությունները։ Թե ինչպիսին կլինի Տիկին Սիլվայի վերաբերյալ կատարվող քայլերը, ժամանակը ցույց կտա եւ առաջին հերթին նաեւ իրավիճակը։ Այսօրվա համար այսքանը, հանդիպել ցտեսություն։